Լիլիթ Կասյան խնդրեմ։ Ապրիլի 24-ին, երբ դուք բարձանակ ծիծեռնակաբերթի հուշահամալիր հարցս ուղում եմ երկու բանախոսներին, «Դուք Ձեզ իրական թե պատմական Հայաստանում եք զգալու»։ Ուրեմն մենք քայլելու ենք իրական Հայաստանով, չմորանալով պատմական Հայաստանի մեր ժառանգությունը։ Եվ նաև այս հարցին հետաքրքիր հարց եք տալիս։ Ես ինձ երբեք պատմական Հայաստանում չեմ կարող զգալ։ Ես պատմական կերpart չեմ։ Ես իրական մարդ եմ։ Ֆիզիկական գողություն ունեմ, ես ինձ կարում եմ գտնեմ, դուք էլ ինձ կարող եք գտնել, մենք իրար կարանք դիպչենք, մենք իրական մարդիկ ենք։ Եվ ապրում ենք իրական Հայաստանի Հանրապետությունում 29800 քառակուսի կիլոմետր տարածքով, որը ճանաչում է ամբողջ աշխարը, ամբողջ աշխարը։ Եվ ես ինչի՞մ կարող զգալ մի մասի անդամ ներերեցուն, որը իրական չի։ Մեղք չեմ ես եւ իմ հայրենակիցները եւ բոլորըս։ Եթե որ մենք զգանք, մեզ Ինչ որ մի տարածքի բնակիչ, որի բնակիչ որ ենք եւ որի մեերը չի, ինչի մասին ենք մեկ։ Հիմա ձեր հարցնել, չեմ անցալում ես էլի ձեր հարցը։ Դուք ներերեցուն, դուք, դուք որ քայլում եք Հայաստանի Հանրապետության փողոցներով։ Ձեզ գումեք Վանում, թե Երևանում, թե Արմավիրում, թե զգումեք ձեզ որտեղ եք զեզ գում։ Ինչպես էք զեզ գում։ Ինչ ինչ եք ասում։ Բոլորս ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, Իրաքան Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ես ձեզ խնդրում եմ, եկեք կենտրոնանանք մեր պետության վրա, մեր երկրի վրա։ Արդեն 30 տարիա ստիպում եք մեզ ամեն կերպ սիրել ուրիշներին, ուրիշին հերուն, չերեվացողը, ինչի համար այդ ծավը տանեմ։ Ստեղ ձեր ցանկերիտակ հող կա։ Որը պետքա պահել, սիրել, մաքրել ծաղիկ ցանել, տուն սարքել եւ այլն եւ այդպես շարունակ։ Գնացել կըբելեք միջազգային օրեն ճանաչված ուրիշի հողերից ի՞նչ է կուզում ես, չեմ հասկանում։ Սա Հայաստանի Հանրապետությունն է, 29.800 քառակուսի կիլոմետր տարածքով։ Եվ ես Հայաստանի Հանրապետության տարածքով քայլելիս գում եմ ինձ իրական քաղաքացի, իրական պետության շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic EM-ի YouTube-յան Edge-ին։